շարժվում եմ դա պիտի լինի կանոն բոլորի համար։ Բոլոր հարցերը տեխնիկական, եթե 00 վարկյանը դառնում, երբ ընթացվում է թե չէ, եթե այդ շերվել կարելի է թե չէ, բոլոր այսպիսի կանոնները։ Մի բան եթե կարելի, մի պատկանոնի կարելի նաև մնացած պատկանոնին։ Հաջորդ ելույթի համար ամբյոնի մոտ եմ հրավիրում Միքայել Մենդրոյանին, որ մեր քննարկը ներեք ձեր հետ շեշտեցին։ Գործընկերներ, բնականաբար ես չեմ կարող ասել, որ հանդարտության ոչ եմ անում, ես վերադառնանք դեպի հանդարտության դաշտ։ Հիմա անդրադառնանք թերապիան։ Ուրեմն նախև առաջ Տիկին Գալյան, ամենակարևոր հարցադրումները սա է, թե ազատության խոսք, որտեղ է սկսվում վերջանում, ապելության խոսք և հետո բռնության կոչ, այսինքն ամեն մեկը որտեղ է սկսվում, որտեղ է վերջանում և դրա գնահատման մեխանիզմը ինչպիսին է։ Հիմա ես մի իրավիճակ նկարագրեմ, ասենք ինչ որ միտեղ երկու հոգի վեճի են բռնվում և բանը հասնում է նրան, որ հայրենիքներ են իրար տալիս, մեկը պատասխանում է մյուսի հայրենիքին կամ ոչ վերաբերմունքին, այդ առաջին հայրենիքի մասը անում է, այս պատասխանը վերցնում են ու սկսում են տարածել։ Հիմա ոնց ալինում, ես խնդիր համարվենք ծանկանայի այդ տեսնենք, եթե է մեկի կոնտեստից կտրվածան նայ ատարացվում, ոնց ալինում, սա մեր, և երկրորդը, եթե ինքը հետևակ չի առաջացրել, բայց պարգանքում է այդ կոչերը, բայց որև է հետևակ չկա, ով է գնահատում հետևանքը, կամ ինչ մեթոդով, ինչ գործիքակազմում են գնահատում, հետևանք առաջացրել թե չէ, չնայած գիտեմ, որ եթե կոչը եղել է, անկախ հետևանքից, ուրեմն պետք է անպայման դա անպատասխան, ուրեմն գնահատանքի